Այս տխմարը այնպես պետք է անենք, որ վերադարձնի բոլոր գերիներին։ Հայտնի են Հայաստան վերադարձած հայ գերիների անունները, Slim.am-ը գրում է։ Ռուսական կողմի միջնորդությամբ դեկտեմբերի 4-ին Հայաստան է վերադարձել 10 հայ գերի, ովքեր գերեվարվել էին Ադրբեջանի կողմից նոյեմբերի 16-ին։ Արմենպրեսի փոխանցմամբ Հայաստան վերադարձած անձիք են. Երեմյան Նարեկ Վոլոդյեի, Արաքելյան Արայիկ Արշալույսի, Ամիրխարյան Սերժիկ Սամսոնի, Հակոբյան Գևորգ Արայիկի, Նալբանդյան Ռոբերտ Մամիկոնի, Սարգսյան Հարութ Արամայիսի, Մանասյան Արտյոմ Սուրենի, Ավետիսյան Էրիկ Հունանի, Թևոսյան Արման Արթուրի, Հակոբյան Տիգրան Արմենի։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 4-ին Ադրբեջանը 10 ծառայող է Հայաստանին փոխանցել։ Այս մասին ասված է ադրբեջանական պետական անվտանգության ծառայության մամուլի ծառայության հաղորդագրության մեջ։ Խոսքը նոյեմբերի 16-ին սահմանին տեղի ունեցած մարտերի ժամանակ գերեվարված հայ զինվորականների մասին է։ Ըստ հաղորդագրության, հայկական կողմն իր հերթին ականապատ տարածքների քարտեզները փոխանցել Բաքվին։ Հայաստանն ու Ադրբեջանը կատարում են մեկ ուժային կենտրոնից Մեծ Բրիտանիայից տրվող հանձնարարականները։ Նահապետյան, Երևանի ինֆոկետրոն գրում է։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը գործնականում ամեն ինչ անում է, որ դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթաց տեղի չունենա։ Ադրբեջանը ցանկանում է առավելագույնս բարենպաստ վիճակում լինել նախքան խաղաղության պայմանագրի կնքումը։ Փաստինֆոյի հետ զրույցի ժամանակ ասաց ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը։ Նրա դիտարկմամբ, չնայած Հայաստանի ղեկավարությունը հրապարակային հակառակեցվածք է արտահայտում, բայց Նահապետյանի կարծիքով նրանք ևս չեն ցանկանում, որ այդ գործընթացը սկսվի։ Ադրբեջանը, համոզված լինելով ռազմական առումով իր գերակայության վրա, ցանկանում է մինչև խաղաղության պայմանագիր կնքելն առավելագույն բարենպաստ վիճակում լինել, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքից որքան հնարավոր է բարձունքներ, մարտական հենակետեր, կարևորագույն տարածքներ վերցնել։ Սոչիում հանդիպման ժամանակ Ալիևը խոստովանեց, որ Հայաստանի հետ չկա սահմանագիր, հետևաբար այնինչ վերցնում է մի օր կարող է ներկայացնել որպես Ադրբեջանի տարածք, օրինակ հիմնավորելով, որ այդտեղ ադրբեջանցիներ են ապրում, նշեց Հայկ Նահապետյանը, ընդգծելով, որ օգտվելով Հայաստանի ներկայվիճակից Ադրբեջանը ժամանակ է շահում, որ իր դիրքերն ավելի շահեկան դարձնի։ Հայաստանն ադրբեջանական ցանկացած սադրանքի համարժեք դիմադրություն չցուցաբերելով խնդրի լուծումն ուղղակի գցում է ՌԴ-ի և ՀԱՊԿ-ի գրպանը։ Փորձագետի խոսքով իշխանությունը և իշխանամերձ կազմակերպությունները հակառուսական ալիք են գեներացնում, որն ապագայում կարող է հիմք դառնալ, որ Հայաստանը չկատարի իր պարտականությունները, հիմնավորելով, թե ՀԱՊԿ-ը կամ Ռուսաստանը իրենց պայմանագրային պարտավորությունները չեն կատարել։ Այսինքն Հայաստանը ևս քայլեր է անում, որ դելիմիտացիան ու դեմարկացիան չկատարվեն։ Յուրաքանչյուրն իր խնդիրն է լուծում, բայց Հայաստանն ու Ադրբեջանը լուծում են մեկ ուժային կենտրոնից տրվող հանձնարարականները, ընդ որում դա ոչ թե Թուրքիան է, այլ Մեծ Բրիտանիան, ասաց փորձագետը։ Ինչ վերաբերում է ճանապարհների ապաշրջափակման աշխատանքներին, ապա Հայկ Նահապետյանը նշում է, որ և Ադրբեջանը և Հայաստանը ճանապարհների բացման աշխատանք իրականացնում են։ Խնդիրը պարզապես այն է, որ Ադրբեջանը պետք է շահեկան վիճակում լինի։ Փորձագետը նկատեց, այլևս ապացուցված է, որ հայկական կողմը ճանապարհը շինարարական աշխատանքներ է կատարում, անգևակոտի կողքով անցնող ճանապարհը դարձնելով մայրուղի։ Դա այն ճանապարհն է, որով Նախիջևանը պետք է կապվի Ադրբեջանին ցամաքային ճանապարհով, այնպես որ աշխատանքներն իրականացվում են, բայց մինչ այդ աշխատանքների ավարտը երկու պետության ղեկավարներն այլ խնդիր են լուծում։ Խնդիրն հետևյալն է. Հայաստանում ռուսական ազդեցությունը պետք է թույլատրվի, չեզոքացվի, ասաց Հայկ Նահապետյանը։ Անդրադառնալով ՀԽ քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարությանը, թե իրենց բոլոր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ իրավական հիմքով անկլավի հարց գոյություն չունի, Հայկ Նահապետյանը նկատեց, Արմեն Գրիգորյան իրականությունից հեռու բաներ է ասում։ Նա ենթադրում է, որ խորհրդային ինչ-որ քարտեզների վրա հիմնվելով են նման բանն ասում, սակայն այդ քարտեզներով անկլավներ եղել են և Ադրբեջան այդ անկլավների վերաբերյալ կեցված դրսևորելու է։ Կարծում եմ, քաղաքական այս վիճակում նա փորձում է իրականությունը խեղաթյուրելով հուսադրել Տավուշի և Արարատի մարզի բնակիչներին, որ այդ տարածքները չեն հանձնվի, հաշվի առնելով նաև թիմ ընտրությունները, եթե բնակիչներն իմանան, որ այդ տարածքները հանձնվելու են, հարց է, թե որքան ձայն ԿՊՆ կհավաքի։ Մի քանի քաղաքներում, մասնավորապես Տավուշում, բնակչությունը բավական կոշտ է, ակնհայտ է, որ այդ անկլավները կան և իր ասելով չէ, որ դա փոխվելու կամ չի փոխվելու։ Այնինչ մերն է, ասում է, Ադրբեջանինն է, ուժ մնաց այնինչ խորհրդային ժամանակներում Ադրբեջանին է եղել, ոնց կարող են ասել, որ մերն է, նշեց Հայկ Նահապետյանը։ Վերջինս չի բացառում, որ որոշ ժամանակ անց հենց նույն Պաշտոնյան հայտարարի, թե ուսումնասիրել են օրինակ ՌԴ ԳՇ-ի գաղտնի քարտեզներն ու պարզել, որ ինչ որ տարածքներ Ադրբեջանին են և ստիպված են հանձնել դրանք։
Պատմեմ, թե ինչու ու երբանից էր նշմարվում Պուտինի հարգալից վերաբերմունք Ադրբեջանի ու ադրբեջանցիների հանդեպ ուքամարականը Հայաստանի ու հայերի։ Հովսեփ Խուրշուդյան, englishnews.com-ը գրում է. 2001 թվականի հոկտեմբերի 4-ին տեղի ունեցավ ադրբեջանցիների համառուսաստանյան կոնգրեսի հիմնադիր համագումարը։ Համագումարը բացել են Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները։ Ու գիտեք ինչներ ուշագրավ Պուտինի ելույթում։ Միայն տնտեսապես անկախ երկրները կարող են ձևավորել ազդեցիկ և ինչը կարևոր է Ռուսաստանի համար անկախ քաղաքականություն, որը նշանակում է բարի դրացիության և փոխադարձ հարգանքի վրա կառուցված քաղաքականություն, իսկ Ռուսաստանը շահագրգռված է հենց այդպիսի Ադրբեջանով։ Դա այն ժամանակաշրջան էր, երբ Ադրբեջանն արդեն մաս էր կազմել արևմտյան տրանսազգային նավթային ընկերությունների կոնսորցիումին, կառուցում էր Ռուսաստանը շրջանցող նավթա և գազատարեր, ակտիվ զարգացնում էր իր տնտեսական և ռազմաքաղաքական հարաբերությունները Թուրքիայի և Արևմուտքի հետ։ Արա Աբրահամյանի հիմնադրած Բուտաֆորի համաշխարհային հայկական կոնգրեսի հիմնադիր համագումարն իր աշխատանքները սկսեց 2003 թվականի հոկտեմբերի 6-ին Մոսկվայի Միությունների պալատի Սյունասրահում։ Համագումարում բացման խոսքով ելույթ ունեցան Վլադիմիր Պուտինն ու Ռոբերտ Քոչարյանը։ Իր ելույթի Հայաստանի տնտեսական զարգացմանը վերաբերող հատվածում Պուտինը անորոշ, միջնորդավորված և թեական ձևակերպումներ տվեց։ Իսկ գիտեք, թե Պուտինի ելույթի հատկապես որ մասը դուր եկավ համագումարի ներկա ամբողջ աշխարհի հայերին։ Այս հատվածը թեև տեղ չի գտել պաշտոնական ցեղագրության մեջ, սակայն այն այսպես լուսաբանեցին ռուսական ազդեցիկ լրատվամիջոցները։ Երբ արդեն ընդմիջում էր հայտարարված Վլադիմիրովիչն, հանկարծ խոսափողը մոտեցրեց իրեն և դիմեց ներկաներին։ 1711 թվականին ռուս մեծ բարեփոխիչ ցար Պետրոս առաջինը իր հրամանագրերից մեկում գրել է հետևյալը. «Որքան հնարավոր է հայերին գուրգուրել և հեշտացնել նրանց համար ամենը, ինչ պարկեշտ է, որպեսզի խրախուսվի նրանց ավելի մեծ ներգաղթը»։ Պետրոս առաջինի հրամանագրի այս հատվածը հրապարակելուց հետո Պուտինը կանգ առավ և ավելացրեց. «Իսկ որքան ժամանակ է անցել, որ գրեթե ոչինչ, ընդամենը 300 տարի»։ Ասվեց, արվեց. Հանդիսատեսների բուրըն ծափահարություն էր, այսինքն Ռուսաստանի ղեկավարը, բայց նաև էլիտան 2500 պետականության պատմական ժառանգություն ունեցող Հայաստանի ժողովրդին դիտարկել են ոչ թե որպես պետականության կրող ազգ, այլ որպես շատ օգտակար մի համայնք, որին պետք է խրախուսել ներգաղթել Ռուսաստան, և այդպես էլ անում էին։ Հիշում եք Հայաստանի հայերի Ռուսաստան ներգաղթի համար պետական մակարդակով գործող տնտեսական ծրագրերը։ Այդ ծրագրերով տասնյակ հազարավոր հայաստանցիներ արտագաղթեցին Ռուսաստան։ Մինչդեռ պատմության մեջ առաջին անգամ պետություն ստեղծած, դեռ անգամ սեփական ազգային ինքնությունը չձևավորած ադրբեջանցիների հանդեպ տեսեք ինչ հարգանք և պատկառանք կար նրա խոսքերում։ Ուրեմն որն է դրա պատճառը, ակնհայտ է, հայ ազգի փանջունի գավառամիտ, պետականություն չճանաչող, դրա արժեքը չիմացող էլիտան այդպիսին ներկայացրել ինքը և ներկայացրել ամբողջ հայությանը Մոսկվայում, այդ հավերժ գցնող իր գրպանային շահերի համար հավերժ եղբայրություն մուրող գավառամիտ էլիտան, չնչին պարտքի դիմաց սեփական տնտեսությունը Ռուսաստանին հանձնող տգետ ու վախկոտ էլիտան, պետականաշինության տեսակետից լիովին իմպոտենտ էլիտան, որը սեփական երկրի ռազմաչունաբերություն ստեղծելու անընդունակ լինելու պատճառով անընդհատ էժան վերջում էլ արդեն վարկով զենք էր մուրում Ռուսաստանից, որից հետո ամեն անգամ, երբ հանկարծ Հայաստանի ղեկավարները փորձում էին թեկուզ մի փոքր ինքնուրույն ու Հայաստանի շահից բխող քայլեր անել, Կրեմլի սազանդարները նետում էին այդ էլիտայի ետևից։ «Մենք 20 տարի հանդուրժել ենք ոչ թե պարզապես ջեբկիր սրիկաների իշխանությունն, այլ գավառամիտ ու ազգային արժանապատվությունից զուրկ տխմարների իշխանությունը, ու դրա պտուղներն ենք այսօր վայելում»։